Հայաստանում հասարակությունը սահմանադրության ընդունման օրը չի ընկալում որպես պետական տոն։ Պատճառը երկրի մայր օրենքի դրույթների հավասարաչափ կիրառման բացակայության հետևանքով ստեղծված անվստահության մթնոլորտն է։ Վերջին 2015 թվականի դեկտեմբերի 6-ին անցկացված սահմանադրական փոփոխություններին դեմ արտահայտվող 55 փաստաբաններից Գևորգ Գյոզալյանը ցավով փաստում է, անվստահության մթնոլորտի առկայությունը եկավ ապացուցելու վերջին սահմանադրական հանրաքվեն։ Մեր մոտ վերևներից ներկայացնում են շուն փաստաթուղթ, եւ ես մեծ ցավ ապրեցի նաեւ այս վերջի հանրաքվեի հետ կապված, երբ որ մարդիկ ընտրություններից հետո ու ընդ որում երիտասարդների մասն է խոսքը, ես իմ աշկով եմ դա տեսել, երբ որ կանգնած էին այդ հանրապետական գրասենյակի մոտ եւ սպասում էին իրենց հերթին, որ մտնեն իրանց, չգիտեմ, ինչ-որ գումարը ստանան կամ եւ այլն եւ թողնեն գնան։ Ակնհայտ է, որ այս առումով ժողովրդի գիտակցության մեջ դեռևս հեռու է այն ընկալումը, որ սահմանադրությունը դա երկրի մայր օրենքն է, հիմնական օրենքն է եւ դա պետք է պահել, փայփայել։ Այսինքն այս առումով ես կարծում եմ անտարբեր են։ Գյոզալյանն անտարբերություն է տեսնում մայր օրենքի նկատմամբ նաև գործող իշխանության մոտ։ Թերևս դրա վառ ապացույցն այն է, որ սահմանադրական փոփոխություններն իրականացվեցին ոչ թե երկրի բարեկեցության նկատառումներով, այլ կառավարման համակարգի փոփոխության արդյունքում իշխանության վերարտադրության հնարավորության։ Իմ խորին համոզմամբ Հայաստանը չափից ավելի վաղ անցում կատարեց խորհրդարանական ուրեմն կառավարման մոդելին, խորհրդարան, որը այսօր էլ падգամավորները ուրեմն այդ բարձր ամբիոնից կոչ են անում հարցերը լուծել տղայական մակարդակում, խորհրդարան, որտեղ կուսակցությունները կախված են անձանցից, մի անձին հարվածելով, հայ իշխանությունը ամբողջ ուրեմն կուսակցություն կարող է փոխել։ Այսինքն ակնհայտ է, որ խորհրդարանում ներկայացված կուսակցություն եւ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող կուսակցությունները դրանք գաղափարի վրա հիմնված չեն, դրանք անձանց վրա հիմնված կուսակցություններ են։ Մեկը շատ լավն է, մեկը վատն է։ Կան անշուշտ կան խորհրդարանում մի քանի ուժ, որոնք փորձում են նոր են ստեղծվել եւ փորձում են տանեն գաղափարի վրա, բայց համենայն դեպս այդտեղ արտահայտված են վառ անհատականություններ եւ այդ անհատականությունները փորձում են տանեն, բայց դեռ վաղ է ասել, որ նրանց մոտ դա կստացվի թե չի ստացվի։ Փաստաբան Նորայր Նորիկյանը, ով եւս սահմանադրական փոփոխություններին դեմ արտահայտվող փաստաբանների շարքում էր, ընդգծում է, կատարվեցին ոչ թե սահմանադրական փոփոխություններ, այլ գրվեց բոլորովին նոր սահմանադրություն եւ նոր սահմանադրության դրույթների համաձայն անցկացվելիք առաջիկա խորհրդարանական ընտրությունները լուրջ փորձություն են լինելու Հայաստանի համար։ Վերջիվերջո մենք ինչպիսի պետության տեսլական ենք կառուցելու։ Հետևաբար ես 2016 թվականի աշնանը եւ 2017 թվականի գարնանը մեր երկրի հետագա տասնամյակների զարգացման համար համարում եմ ամենաճակատագրական շրջանը։ Կգտնվի հասարակությունը զարգացման այն ֆոնի վրա, որով հնարավոր կլինի ապահովել իր բարեկեցությունը նորմալ ընտրական կամպանիայի գործադրման ուղղությամբ, հետևաբար բոլորս ես կարծում եմ կունենանք հնարավորություն եւ երջանիկ կլինենք բրավո գոռալու համար։ Չի լինի այդպիսի, չի ցուցաբերվի այդպիսի հասարակական կամք կամ չի ցուցաբերվի քաղաքացիական կեցվածք, ոչ մի տարբերություն չկա այս սահմանադրությունով էր Հայաստանի Հանրապետությունը առաջ գնում, թե նախորդ սահմանադրությունը։ Նորիկյանի գնահատմամբ թե նոր թե նախկին սահմանադրության մեջ առկային բազմաթիվ դրական դրույթներ, սակայն այլ բան է դրանց առկայությունը թղթի վրա, բոլորովին այլ բան դրանց կիրառումը։ Մի դեպքում ունենք ենթադրյալ կամ հիպոթետիկ կամ ունեցել ենք լավ փաստաթուղթ իր բոլոր, այսպես ասած, թերություններով, բայց դրա կիրառման դաշտում մենք իսկապես կաղել ենք, որի հետևանքով հասարակական վստահության ճգնաժամ է առաջացել ընդհանրապես սահմանադրության նկատմամբ։ Երկրի զարգացման խնդիրը հենց պարփակված է հենց այդ հավատի բացակայության մեջ, քանի դեռ մեր հասարակությունը չի գիտակցել սահմանադրության ու սահմանադրականության անհրաժեշտությունն ու չի արժևորել դրանք, քանի դեռ սահմանադրության նորմի խախտումը չի համարվել ազդանշան, ճգնաժամ, լրջագույն սպառնալիք պետության զարգացման բնականon զարգացման առումով գործընթացում, մենք մատների արանքով ենք նայելու դրան ու ընդհանրապես մենք չենք զարգանալու։ Հետևաբար հասարակությունը ինքը պետք է համապատասխան ազդանշան տա, որ ինքը տեր է իր ընտրած, որ ինքը սահմանադիր է հանդիսանում, ինքն է այդ փաստաթղթի տերը, հետևաբար ինքը իրավունք ունի ցուցաբերելու եւ պետք է հասնի նրան, որպեսզի իր կողմից ստեղծված փաստաթուղթը կյանքի ուժ ունենա ու կյանքի նորմ դառնա բոլորի համար։ Արթուր Հովհաննիսյան, Մարատ Հովհաննիսյան, Առաջին լրատվական։